Բարի եկեք օգնանք եք Պարոնայ, քարակարշան հրավիրալներ, սիրելի ներկաններ. Երկուսը դեռ շատ լավ գիտենք, որ այս կյանքում տեսակ-տեսակ փորձություններ կան։ Երեկոն եւ թող լույս լինի այս պահին դալիճում, սիրելի հյուրեր, ունենք անակնկալ։ Հիմա էլ մենք ենք ես տանջում, ինչու՞ ես մինչև Արսանիկը ոնց է ես տանջում։ Ազատ կերեք խմեք քեֆարեք, աշկներս լույս լինի։ Հավատացած եղեք, սա արդեն համարվում է 2016 թվականի number 1 հարսանիքը։ Show her a little swing. Այս շնորհակալություն KH Production-ի մեր նկարանող խմբի օպերատորներին, իսկ երեկոն ձեզ համար վարեցի ես իմպրովիզ ընկերության տնօրեն Ալիքս Սամվելի Հակոբյանս. Կրկին շնորհակալություն, մինչ նոր հանդիպում, մինչ նոր աշխալուսան, ավերսեր եւ երջանկություն նորապսակ զույգին։ Ես հայտարարեցի բարի գիշերը, հա, չնեղանաք, մի հատ հլը դուշ ունենք։ Բարի գիշեր, բարի գիշեր։